Բարեձեզ սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Համայն հայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր հունիսի 21-ն է 2025 թվական։ Կխոսենք աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական ուշագրավ թեմաներից, որոնք կներկայացնեմ իմ մեկնաբանությամբ։ Սկսենք Նիկոլ Փաշինյանի եւ Էրդողանի հանդիպումից, որովհետև խոսենք դրա պատճառների եւ հետևանքների մասին, նոր շատ հարցեր կա աշխարհաքաղաքական հերթով կանրադառնանք։ Թուրքիայում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է. Հայաստանի վարչապետն աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չէ։ Եկեք դուրս գանք դրանից, ես այս համայնքային հանդիպումներն անում եմ, որ ասեմ, ժողովուրդ, ինձ վրա հույս չդնեք, ձեր համայնքներում ձեր խնդիրները լուծեք, ասել է Փաշինյանը։ Այսինքն այս արտահայտությունը, որ ինձ վրա հույս չդնեք, ու այնպես չի, որ համայնքներն էլ իրանց կոտորում էին Փաշինյանի վրա հույս դնեն։ Փաշինյանի վրա ով է հույս դնում, որ համայնքներն էլ հույս դնեն, մարդիկ տարբեր տեղեր ապրում են։ Բայց այդ դեպքում հարց է ծագում։ Իրանք էլ կարող են հանդիպման գալ ու ասել եկել ենք ասենք, որ մեր վրա հույս չդնեք։ Բայց մարդիկ կապված են օրգանապես Հայաստանի հետ։ Նրանք ապրում են Հայաստանի ծրագրերով։ Շատ-շատերը ինտեգրված չեն այն երկրների քաղաքական կյանքին, որտեղ ապրում են անգամ տասնամյակներով։ Առավոտը օրը սկսում են Հայաստանի իրադարձությունները ուսումնասիրելով, երեկոյան օրը ավարտում են Հայաստանի իրադարձությունները ուսումնասիրելով։ Ու պատահական չի, որ բոլոր հանդիպումները սկսում եմ ողջունելով Համայն հայության մայրաքաղաք Երևանից եւ միշտ ասում եմ, որ Հայաստանը Համայն հայության հայրենիքն է, բոլորի, նույնիսկ հակամարտող կողմերի հայրական տունն է։ Եթե մեկը մի կողմից է կռվում, մեկը մյուս կողմից, բոլորի համար Հայաստանը հայրական տուն է։ Եվ առնվազն տարօրինակ է նման բան ասելը։ Անկամ ես նույնիսկ մարդկանց ասում եմ, եթե միտեղ բարեգործություն եք անում, այո, ճիշտ բան է, լավ բան է, բայց կուզենամ նաև Հայաստանի հետ բիզնես անեք։ Մի տեսակ ես պատկերավոր ասած ասեմ, ձեր սրտից հանեք, գցեք համակարգչի մեջ։ Ասում են ինչի նկատի ունես, ասում եմ, եթե դու $100 միտեղ ներդնես, կարող է ուշադրել չլինես, թե ինչի վրա ծախսեցին։ Բայց եթե $10 բիզնեսի մեջ տնես, դու ուզում ես իմանաս հոգես չեն խաբե, ամեն օր ուսումնասիրում ես, թե այդ փողը ինչ արեցին, հարցը գումարի չափը չի, հարցը նա է, որ դու հարգում ես քեզ, որին չխաբեն, եւ շատ ուշադրությամբ օրը սկսում ես այդ թվերը նայելով, ուզում եմ, որ ձեր համակարգչի մեջ ամենօրյա ռեժիմով դուք ուսումնասիրեք Հայաստանը միջակայքը։ Ես ցանկացած գործ Հայաստանում անելու լինի փոխշահավետ եւ ցանկացած գործ Հայաստանում անելով չկապվի օրվա իշխանության հետ։ Իմանաք օրվա իշխանությունը ժամանակավոր է, իսկ արած ներդրման ընթացքում, որի արդյունքները տարիների ընթացքում են երևում, տասնյակ իշխանություններ կարող է փոխվեն։ Եվ մեկ է կանգնել նման արտահայտություն անել, որ ին վրա հույս չդնեք, ես ուղղակի չեմ պատկերացնում, ոնց կարող է մարդը պատկերացնի, որ ինքը Հայաստանի վարչապետն է եւ կանգնի ու ասի ին վրա հույս չդնեք։ Ինչ վիճակի մեջ պետք է լինի մարդը, որ ընդհանրապես Փաշինյանի վրա հույս դնի։ Լա պատկերացնում եք, բայց ում ես գնում դա ասում։ Շատ համայնքներ կան, որ մարդիկ բարեկեցիկ ապրում են։ Սերունդներ արդեն իրենց երեխաներն ու պապերն են այդ երկրում արդեն քաղաքացի։ Իրանք նորմալ էլ ապրում են շատ առաջ գնացած հազարով մի հարցերով, բայց ոչ մի պարագայում իրանց մտքից Հայաստանը չեն հանում։ Դու սա ինչ ես ասում։ Եվ ինչ ես ակնկալում, որ դրա պատասխանը ինչ լինի։ Իսկ մենք առավոտից երեկո մտածում ենք, որտեղ ուզում ալնես ուշնու միտքդ Հայաստանը պետք է լինի։ Սա է քո հայրենիքը, ինչի ուզում աշխարհում հասածելնես, սա է քո հայրենիքը։ Մտածի, սա հայության մերանն է։ Այդ հայության մերանը, որ պահենք, մեկը կգնա, մյուսը կգա, մեկը իր մեծ փորձով կգա Հայաստան, մեկը կգնա դուսը փորձ ձեռք կբերի։ Ամեն ինչ էլ կարող է շարժվեն, բայց անընդհատ այդ թարմությունը կլինի։ Ոնց որ թարմություն ա եղել, երբ որ սփյուռքահայերը եկել են Հայաստան, եւ եկել են իրանց հետ բերել են հազարով սկսած
սննդամթերքից, իրանց ճաշատեսակներով, վերցրած արհեստով, որ խորհրդային միության ժամանակ այդքան արհեստները զարգացած չէր, դե պետական երկիր էր ամեն ինչը, ուրիշ ձևի էր այդ շատ-շատերը, ամեն մեկը որտեղից եկել է Իրանը բերել է, սկսած մշակույթից, սկսած հագուկապից, սկսած շարժուձևից, սկսած այն մթնոլորտից, որ դրսում կա, ու դա մշտապես հարստացրել է Հայաստանը, կանգնել ասել ին վրա հույս չդնեք, դե էս է այս մարդու մակարդակը, բան չի էս այդ մարդկանց հետ հանդիպում, դա մենք մինչև հիմա հենց գիտեինք անեկդոտա, որ եկել եմ ասեմ ին վրա հույս չդնեք, պարզվում է դա Հայաստանում պետական քաղաքականություն է, ժողովուրդ ջան, մարդը գնում աշխարհում, հայերին հավաքում, նստացնում է, հատուկ ընտրում են մարդկանց անգամ, որ գան այնպիսի մարդիկ հանկարծ վատ հարցեր չտան, մի երկու անգամ անհարմար հարցեր են տվել, հիմա դրանք էլ չտան, հիմա դրա համար ասպանեց մարդիկ թե որ անհարմար հարցեր չտան, բայց ինքը անհարմար պատասխան է տալի, ին վրա հույս չդնեք, մյուսը Այս այցի չպետք է չափազանցված սպասելիքներ ունենանք, 2 տարի առաջ նման այցի լինելն անգամ չափազանցված սպասելիք կհամարվեր, նկատի ունեմ այն ակնկալիքն արդեն կայացել է, իմ պատկերացրած ակնկալիքն այն է, որ այս այցը պետք է ապահովի միջպետական երկխոսության հետագա բնականոն ընթացքը, հիմա հարց է ծագում, Այդ այցելությունից իհարկե սպասելիքներ պետք չլինի, ինչ սպասելիք պետք լինի որ։ Այն մարդիկ, ովքեր ողջունում են, նրանց սպասելիքը ուրիշ է, որ մտնեն քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ դառնան առաջիկա համագումարով, որ մտնեն Նիկոլ Փաշինյանի ցուցակ, որ հետո դառնան որևէ պաշտոն ստանան։ Նրանց սպասելիքը նա է, որ հայ-թուրքական հանդիպումը, այս հանդիպումը գովերքեն, ամբիծերը հանեն, ցույց տան, որի փրթե դրանով վերջապես միանանք Թուրքին, քշենք ռուսին, այս հակառուսական փսիխոզը սենց ուժեղացրել են ինչի համար։ Այն որ Ռուսաստան ինչ է, դրա մասին շատ ենք խոսել։ Հատուկ դա անում են, որ արդարացնեն, վերջապես պրծնենք ռուսից, միանանք Թուրքին։ Այո, ժողովուրդ ջան, հասկանում ենք, սպասելիքը պետության համար չի։ Այդ մարդիկ քեզ գովում են, առարկայական սպասելիք ունեն։ Մեկին մի հատ պաշտոն տուր, մեկին մի ասա, որ падգամավորական ցուցակ կմտցնես։ Եվ սա է, ուրիշ ինչ սպասեն որ։ Ըստ էության մենք Թուրքիայի հետ հարաբերությունները սկսել ենք զրոյական կետից։ Ըստ էության սա նոր հարաբերություններ հաստատելու հնարավորություն է, եւ սա մեր երկրի շահերից է բխում։ Մի անգամ էլ Նիկոլ Փաշինյանը զրոյական կետից սկսեց Արցախի հարցը եւ Արցախը այլևս հայաթափված է։ Այնպես որ եթե ինքը ուզում է նորից իր զրոյական կետից սկսի, մենք հասկանում ենք դրա վերջը ինչ կարող է լինի։ Չի կարող երկու պետությունների միջև հարաբերություն սկսվի զրոյական կետից։ Չի լինում տենց բան, որտեղ երկու պետությունը իրար հետ ունենում են հարաբերություններ կամ հարաբերությունների բացակայություն, պատմական բեռ, ապագայի նկատմամբ պատկերացումներ։ Ոնց է զրոյական կետից սկսում։ Այն ինչքան պետք է դատարկ լինի քո մոտ լրի սենց գից, որ դու կարողանաս որևէ մի պետության հետ հարաբերվելու սկսես զրոյական կետից։ Սա ամոթ է նույնիսկ հայտարարել։ Հիմա բոլորիս գլխում մի բան է, վայ նրանց նպատակը Թուրանն է, ինչ եք ուզում, իրենք ուզում են ՀՀ տարածքով գնան գան, էթող գնան գան, վատ է դա, գնալ գալը Թուրան չի, գնալ գալը ընդամենը առաջի քայլն է Թուրանը վերականգնելու, այսինքն ինչ, եթե նրանց նպատակը Թուրանն է, դա քեզ չի անհանգստացնում, գնացեք եկեք, Հայաստանը վերցրեք, ինչ պրոբլեմա որ, նրանք ուզում են Թուրանը կառուցելու առաջի քայլը, որպեսզի Նախճեվանը կպնի Ադրբեջանին, Թուրքիան էլ կպնի Նախճեվանով Ադրբեջանին եւ ստանա հնարավորություն այդ կպնելով գնա թուրքական պետությունները հավաքելու։ Դրա համար խանգարողը Հայաստանն է։ Ասում ես իրաց նպատակը Թուրանն է, թող գնան գան։ Նրանց Թուրանի նպատակը գնալ գալը չի, Թուրանի նպատակը ճանապարհը քեզանից վերցնելն է։ Եթե դու դες հանգիստ ասում ես Թուրան են ուզում թող ստանան, դա նշանակում է դու ասել ես կհանձնեն, խնդրեմ չկա։ Մարդիկ որ դա հասկանում են մեղավոր են։ Մենք էլ Թուրքիաներ ճանապարհներ ենք ուզում, եկեք բացենք սահմանները։ Օրինակ մենք ուզում ենք Եվրամիության հետ հարաբերությունները կարգավորել, Թուրքիան էլ տնտեսական ակտիվ կապեր ունի ու դրանք զարգանում են, այդ թվում կենտրոնական Ասիայի Չինաստանի հետ։ Եվ արդյունքում ավելի շատ հաղորդակցման ճանապարհներ ունենալ։ Եկեք մենք էլ ապրենք, ուրիշներին էլ մեր չափով, ուրիշներին էլ հնարավորություն տանք ապրելու։ Զանգեզուրի միջանցք չի լինելու, լինելու է խաղաղության խաչմերուկ։ Դա նշանակում է փոխադարձ հարգանքի
իրավազորության, ինքնիշխանության ճանաչման հիման վրա բեռնափոխադրումներ հայտարարել է Փաշինյանը։ Իհարկե կանրադառնանք դրա արձագանքը նաև Ադրբեջանից, բայց հիմա մի հատ տեսնենք ինչա տեղի ունենում։ Հիմա խաղաղության խաչմերուկ կլինի, չլինի Զանգեզուրի միջանցք։ Զանգեզուրի միջանցքը դա ընդամենը արտահայտություն է, մեկը ասում է միջանցք, մեկը ուրիշ բառ, բայց դա բան չի փոխում։ Հարցը վերաբերում է այդ ճանապարհի վրա վերահսկողությունը ումն է։ Եթե այդ ճանապարհի վրա Հայաստան նույնիսկ Հայաստանի տարածքում է, բայց վերահսկողություն չունի, ուշ թե շուտ այդ տարածքը Հայաստանից անցնելու է Ադրբեջանին։ Մենք նույնիսկ մեր ինքնիշխանության տարածքում, եթե վերահսկողություն չունենք բեռնափոխադրման, որ մանավանդ գիտենք նպատակը, որ նրանք ցանկանում են կպնեն իրար։ Հիմա էլ ասում են, որ Իրանով բավական պրոբլեմատիկ է, բավոր վտանգավոր է, պատերազմ, հազարով մի խնդիրներ կարող ալնի։ Ավելի մենք ուղիղ գծով Հայաստանի տարածքով մտնենք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դա շատ հանգիստ է ասում, որ բե ինչ ա եղել, վերցրեք, ինչ պրոբլեմ կա։ Եվ մեկ էլ երբ որ ասենք հարցը առաջանում է նրան, թե դարապես արևմտյան Հայաստան չի կարելի ասել, որովհետև այդ դեպքում էլ կասեն արևմտյան Ադրբեջան, եւ ուզում են հավասարության նշան դնի դրանց մեջ։ Արևմտյան Հայաստանը պատմականորեն եղել է։ Հայաստանը բաժանվել է երկու մասի։ Արևմտյան Հայաստանը գոյություն ունեցել է, չի կարելի ասել ու Արևմտյան Հայաստան, եթե ասենք, նշանակում է ավտոմատ կերպով ընդունում ենք, որ Ադրբեջանը իրավունք է ստանում Արևմտյան Ադրբեջանը։ Հայաստանի տարածքում Ադրբեջանը չի ունեցել պետություն, չի ունեցել պետականություն եւ այդ տարածքը չի եղել իր կազմում։ Տարբերություն չկա, այդ ինչն է արդարացնում։ Բացի դրանից հիմա եղել է Կիլիկիայի հայկական թագավորություն։ Հիմա մերը չի, մեր ձեռքում չի։ Ուրիշի ձեռքում է, ինչ անենք, ասա։ Վախենանք ասենք Կիլիկիայի հայկական թագավորություն ու մտածենք, կարող է մտածեն, որ մենք տարածքային հավակնություններ ունենք ուրիշ պետության նկատմամբ։ Սա ինչ անտրամաբանական բան է։ Այսինքն պատմությունից ջնջենք մի բան, որ դա հավակնություն չհամարեն։ Իսկ հիմա նայենք, ի վերջո ինչա կատարում է ճանապարհի հետ կապված, որտեղ այս հանդիպման ամբողջ իմաստը նա է։ Աննախադեպ հանդիպում։ Էրդողանի հետ ոչ մեկը տենց հանդիպում չի ունեցել, որովհետև կարիքը չի եղել, որ տենց հանդիպում ելներ։ Ինչի Հայաստանի որ ղեկավարը չի փորձել Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորի։ Սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից։ Ինչի Սերժ Սարգսյանը չի ուզել։ Սերժ Սարգսյանը որ ուզեց, այնքան զիջումների գնաց, որ դա տեղի ունենա, որ այնքան է քննադատությունների արժանացավ, որ ասեց պատմաբանների հանձնաժողովի ստեղծենք ցեղասպանությունը նայի, որ վերցրեց Լույսեր Նանջատետի Ծեռնակաբերդի, որ ֆուտբոլի ժամանակ հանկարծ չտեսնեին դա, որ մեր գերբի վրայից հանեց բանի լոգոյի վրայից մարզաշապիկի հանեց Արարատը, որ կանգնեց ասեց ես բուրսա չեմ գնա, Թուրքիա չեմ գնա ֆուտբոլի խաղին, եթե ճանապարհը բացված չլինի կամ բացվելու ճանապարհին չլինենք, ոչ բացված էր, ոչ բացվելու ճանապարհներ վեր կացավ գնաց։ Որ այնտեղ երբ որ մերոնք գոլ կերան ինքը հորթի հրճվանքով նայում էր Գյուլի դեմքին, թե տեսար ոնց գոլ խփեցիք մերոնց, կամ չգիտեմ ինքը որ կողմից էր, որ ասեմ մերոնց։ Այդ ամեն ինչը ժամանակին իր պաշտոնավարման ժամանակ ենք ասել, նոր չի որ պետք է ասենք։ Բայց այդ ամբողջ զիջումների պարագայում անգամ նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ փաստաթուղթ կար ստորագրած, չէ՞։ Դիվանագիտական հարաբերություններ հաստատելու, բայց ինչի դա չվավերացվեց։ Չվավերացվեց, որովհետև Թուրքիան պահանջ դրեց։ Բայց երբ որ ասում ենք աննախադեպ հարցածագում, Հայաստանը չէր ուզում ստորագրեր։ Մի շարք ավելի առաջ քայլեր էր արել Թուրքիայի հետ սահմանել բացել, դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ 2009 թվականի հոկտեմբերի 10-ին։ Երբ որ շատերն էլ ասում են Ռուսաստանը չի ուզում Թուրքիայի հետ ուղիղ բանակցենք, այ դրա համար ինքն է միշտ խանգարել մեզ, որ Թուրքիայի հետ ուղիղ բանակցենք։ Այ հիմա վերջապես մենք Թուրքիայի հետ բանակցում ենք, որ Ռուսաստանից պոկվենք։ 2009 թվականի ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում Չյուրիխում, բայց 2 մետրանոց Լավրովին չտեսակ, որ ձեր հետևը կանգնած էր։ Ովքեր էին միջնորդները, որ այդ փաստաթուղթը Էդվարդ Նալբանդյանը ստորագրում էր Ահմեդ Դավութօղլուի հետ։ Չտեսակ պատահաբար։ Այնպես որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հիլարի Քլինտոններ ներկայացնում պետքարտուղար չերևաց, Լավրովը որ կանգնած էր չերևաց,
Ֆրանսիա ներկայացուցիչը չերևաց արտգործնախարարը։ Եթե չեմ սխալվում, մեր ժամանակ Բեռնար Քուշներն էր, եթե հիշողությունս չի դավաճանում։ Եվ նաև Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության բարձր ներկայացուցիչ Խավիեր Սոլանան։ Այսինքն ինչ է նշանակում Թուրքիա, Ռուսաստանը ձեզ խանգարում էր Թուրքիայի հետ բան ստորագրեք, Թուրքիան պահանջ դրեց, որը որ նույնիսկ Թուրքի գործակալ Նարիմանով Սերժ Սարգսյանը չհամաձայնվեց անել։ Ասեց այսքանը զիջել եմ, բայց սրանից ավել չեմ կարա, հայ ժողովուրդը չի ընդունի դա։ Դու կլցվի փողոց հերս կանիցի։ Դա էր պատճառը, դե չէր ուզում ստորագրել։ Այսինքն իսկ այն ժամանակ 2009 թվականին Թուրքիայի կշիռը ավելի մեծ էր, քան հիմա։ Ոչ, հիմա ավելի մեծ է աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային։ Ադրբեջանի կշիռը ավելի մեծ էր, քան հիմա։ Ոչ, Ադրբեջանի կշիռը հիմա ավելի մեծ է, քան այն ժամանակ։ Հայաստանի կշիռն էլ ավելի փոքր է, քան այն ժամանակ։ Բայց նույնիսկ այդ պարագայում Էրդողանը չհամաձայնվեց։ Էրդողանը Թուրքիան չհամաձայնվեց։ Բայց դեպքում հարց է ծագում։ Մի միլիմետր Թուրքիան իր դիրքորոշումը փոխել է։ Դա նշանակում է դու ես զիջումների գնացել, որ համաձայնվել է։ Դրա աննախադեպը ո՞րն էր։ Աննախադեպը դա էր, որ դու գնացիր մի զիջումների, որը Թուրքի գործակալ Նարիմանովը չգնաց։ Այդ աշճանի չի չավ։ Բայց մենք ինչը ողջ ունենք։ Ուղղակի 7 տարի զբաղված ես Հայաստանի ժողովրդին այն վիճակի բերելու, որպեսզի Հայաստանի ժողովուրդը ինչ էլ կատարվի չըմբոստանա։ Ովքեր էլ որ վիրավորվում են, ըմբոստանում են, մի հատ զորք պայեք հարցակվեն վրեն, զզվացնեն, որ ասեն, ինչի համար ենք մեզ կոտորում, ում համար ենք մեզ կոտորում։ Չգիտեք ինչ եք անում։ Այս հասարակությանը, որ sense թմրանյութի նման մի մասին թմրանյութ եք բաժանում, մի մասին էլ Նիկոլանյութ եք բաժանում, որ ընդհանրապես անջատվեն ոչ մի բանի մասին, չմտածեն ու այդ հարցը չտան, թե իսկ ինչու կայացավ այդ հանդիպումը։ Ինչի չգիտենք, որ ինչն է պատճառը։ Պատճառներից նաև մեկը, որ այո, Սյունիքով անցնող ճանապարհը, որ նրանք ցանկանում են, որ վերահսկողությունը, եթե դու չես ուզում Ռուսաստանին լինի, ապա ո՞ւմը լինի։ Մի հատ հասկանանք, էլի։ Նիկոլ Փաշինյանը, եթե մտածում է լավ Ռուսաստանին է չլինի, օրինակի համար Եվրամիությունից հայտարարություն արեցին, մենք ցանկանում ենք, որ այդ ճանապարհը լինի Սյունիքով անցնի, մարդիկ է խառնվեցին իրար, ասին, բայց ինչ եք ասում, բայց էլ Եվրոպան։ Եվրոպան էլ է ողջունում, որ այդ ճանապարհը լինի։ Այո, Եվրոպան էլ է ողջունում, Ամերիկայից էլ են ասում, որ պետք է այդ հարցերը լուծել, խաղաղության գալ, որպեսզի նորմալ կոմունիկացիաները բացվեն։ Այո, եւ եթե Նիկոլ Փաշինյանը ինքը մտածում է, որ այդ ճանապարհը ոչ թե մենակ վերահսկողությունը, այլ նաև ուղղակի օպերատորը դրա կազմակերպական ամբողջ հարցերը outsourcing-ով տա, ասենք ենթադրենք որևէ կազմակերպության, որ ավելի ապահով զգան, մասնավորապես ամերիկյան ընկերության կամ թուրքական ներողություն, եվրոպական ընկերության կամ որևէ իրար հետ պայմանավորվածության արդյունքում, որպեսզի հանգիստ լինեն, հրաշալի իմանալով, որ դրա կուրացիան անելու է Թուրքիան, որտեղ Թուրքիայի հետ շատ լավ համագործակցում են, թե Սիրիայի հետ կապված Եվրամիությունը, թե Ամերիկան, Սիրիայի հետ կապված Թուրքիայի հետ, հրաշալի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն ասում է, այս ճանապարհի հետ կապված ժողովուրդ ջան, բերեք արևմտյան պրոյեկտը անենք, ավելի կոնկրետ չասեմ ում, որի քավորությունը Թուրքիային լինի։ Էլ ինչ խնդրեմ ունենք, որ հարցը լուծված է։ Բայց դա է հարցը, երբ որ այդ ամեն ինչը Իրանը իմացավ, որ նման հարց է նախատեսվում։ Նույնիսկ եթե դա հրապարակային գլխի չգրեին ինչա կատարվում։ Անմիջապես գլխապատար մերոնք փորձեցին Իրանին հանգստացնել, որ մի անհանգստանա, դա քո դեմ չի, դու խնդրեմ չունես։ Իրանն էլ ասես ես խնդրեմ չունեմ, դու ինչ գիտես իմ հարցերը Ամերիկայի ու Եվրոպայի հետ ոնց է լուծվելու ես խնդրեմ չունեմ։ Եվ Իրանի ներկայացուցիչն եկավ Հայաստան, մի հատ մուննաթ եկավ, ասեց՝ մի րոպե ես եմ այդ ճանապարհը պահել, որպեսզի Եվրոպան Հայաստանը մասերի չբաժաներ։ Ես ինձ եք պարտական, դա ինչի համար ասեց։ Բայց հարցին մենք անդրադարձել ենք, չի ասել ենք ժողովուրդ ջան, գիտեք ինչի համար, այդ դրա համար ասեց, որ ես ինչ խաղեր եք տալի։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը հասկացավ, որ ինքը սխալվել է, երբ որ Իրանը իմանա, որ ինքը ցանկանում է պատվիրակի դա Եվրոպային, Թուրքիայի հովանու ներքո, արդեն հասկացավ, որ խնդրեմը, երբ որ պատերազմը սկսեց, ինքը ոչ չգիտեր, որ Իսրայելը խփելու է Իրանին։
Կամ թե ինչից է իրանք խաբար որ շտապեց արդեն մյուս ծայրահեղության մեջ ընկնի ասի դատապարտում եմ Իսրայելին պաշտպանում եմ Իրանին որ Իրան հանկարծ չասի մի րոպե այս դու ես ինչ խաղեր ես տալի բերեմ ես ին վերևը փագում ես ինձ կտրում ես եւ անմիջապես դրանց պաշտպանեց Իրանին բայց դրանից հետո մենք ինչ արդյունք ենք այսօր ստանալու Արևմուտքն էլ չհասկացանք դու ես ինչ խաղեր ես տալի նրանք ընդեղից են խաղերի մեջ մեղադրում Իրանը ընդեղից է խաղերի մեջ մեղադրում ես ստիպված որ եղավ Իրանի հետ կապված ասի որպեսի որտեվ հասկացա որ Իրանը կարող է ասի եթե դու հիմա վերևից ինձ կտրելու ես ես իմանամ իմ հարցերը ոնց լուծեմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը արդեն ես դնեմ կասկածի տակ Բայց ի՞նչն էր պատճառը, որ դու կանգնում ես կոնֆլիկտի կողմ ես դառնում։ Քեզ շատ պետք է, եկարանք մենք հիմա կարծիք հայտնենք, ասենք, այս 10 հարցում Իսրայելն է ճիշտ, այս 10 հարցում Իսրայելն է սխալ։ Այս 10 հարցում Իրանն է ճիշտ, 10 հարցում Իրանն է սխալ։ Մենք կարանք ասենք։ Բայց պետական մակարդակով պետք է մտահոգություն հայտնես քաշվես գրավ։ Իմաստը ո՞րն է այդ շտապողականության, որովհետև այդ շտապողականությունից առաջ արդեն շտապել է Իրանի խաթրն առնելու համար, ասել որ եթե Ռուսաստանը չլինի այս վերահսկողությունը, թող արևմտյան պրոյեկտ լինի, ինչ խնդրեմ ունես դու։ Ոնց ինչ խնդրեմ ունի այդ մարդը չգիտի արևմուտքի այդ պատշնամի է թե գործընկեր։ Իրան կտրում են Հայաստանից դեպի հյուսիս, թե ոչ։ Ու հիմա այս պարագայում ասում ժողովուրդ մի խառնվեք իրար խաղաղության խաչմերուկով ճանապարհը միացնում են Թուրքիայի հետ մենք որ լավ լինենք Ադրբեջանի հետ էլ խնդիր չենք ունենա Ադրբեջանը թող իրան ճղի Ադրբեջանը չի ուզում խանդում է որ Հայաստանն ու Թուրքիան լավանան ու կարծում եք որ դա հնարավոր է կամ էլ թե չէ Թուրքիայի հետ կմոտենանք եւ Ռուսաստանից տեից դուրս կմղենք 100 անգամ եմ ասել Ռուսաստանին դուք տեից դուրս չեք բղելու Թուրքիային ու Ադրբեջանին էլ մտցնելու եք իսկ հիմա անմիջապես Ադրբեջանի արձագանքը սրան որպեսի հասկանաք ի վերջո արդյունքում ինչ է ի վերջո ինչ ենք սպասում մենք դրանից Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի սահմանադրությունն ու մնացած տարածքային պահանջները եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի գոյությունը խոչընդոտում են խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Բացի այդ, Բայրամովը Երևանին մեղադրել է ներկայիս Հայաստանի տարածքներից ադրբեջանցիներին վտարելու, ինչպես նաեւ Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև անարգել հաղորդակցություն ապահովելու պարտավորությունը չկատարելու մեջ հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները հասկացաք ժողովուրդ ջան երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է խաղաղության խաչմերուկ ենք բերում ասում է խաղաղություն չի լինելու այս 3 կետը պետք է կատարես իսկ ինչ է նշանակում 300,000 մարդ բերել չգիտեք դրանից քանի հազարներ ապրում Մեղրիում չգիտեք որ նրա ուշտումիտքը Մեղրին է Մասիսն էլ չի Մասիսը Իրանով չի անելու, բայց Մեղրին անելու է։ Չգիտեք։ Ինչի համար նա դա պնդում։ Բայց ասես խաղաղություն եմ ձեզ բերում, ճանապարհ եմ բացում, հանգիստ գնացեք եկեք, ինչ խնդրեմ կա։ Այդ խնդրեմը կա։ Խնդրեմը կա, որ Ադրբեջանը այդ հանգիստը չի ուզում։ Այդ խաղաղությունը դու ես ուզում, որպեսզի այն մի բանի համար գիտես չի լինելու։ Այդ խաղաղությունը ընտրություններից առաջ օգտագործես ժողովրդին խաբելու համար։ Բա մենք խաղաղություն ենք բերում։ Վերջապես մենք ճանաչեցինք Հայաստանի Հանրապետությունը։ Մարդն էլ ասում է, բա ճանաչեի շուտ, մինչև պատերազմ, ով էր խանգարում քեզ։ Մինչև պատերազմը կանգնել էր ասել Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետր, ինչ է խանգարել։ Դա համար պետք էր պատերազմ զոհեր, ասում հա, բա ինչ անենք, որ զոհեր չլերով կտողեր ես դա անեի։ Մեկ էլ ինչ ես պատմում։ Ես առաջին մարդն էի, որ ճանաչեցի Հայաստանը։ Այսինքն ինչ Մեկը որ նշանակվի հիմնարկի դիրեկտոր պետք է ասի ես հիմա շորի մետրը վերցնում եմ գնում եմ չափում եմ հիմնարկը ես ճանաչում եմ իմ հիմնարկի սահմանները ինքը հիմնարկի ղեկավարը դառնում է հիմնարկը ինչ կա փաստացի այդ վիճակով ստացել է հեշտ պետք չի որ գնա չափի որ ասի ես ճանաչեցի այսքան քառակուսի մետր է իմ հիմնարկը Դա աբսուրդ է Ես առաջինն էի որ դա արի, դա աբսուրդը ոչ մի կարիքը չկա, որ մարդը ձեռը դնի երթվի ստանձնում են պարտավորությունը այսքան 1000 քառակուսի կիլոմետրի վրա։ Դա լուրջ չի, ուղղակի։
Հիմա նայենք Թուրքիայի արտգործնախարար Հակամ Ֆիդանը Ստամբուլում իսլամական համագործակցության կազմակերպության արտաքին գործերի նախարարությունների ղեկավարների հանդիպման ժամանակ ասել է. Իսրայելը մեր հարևան Իրանի վրա հարձակվելով այժմ տարածաշրջանը կանգնեցնում է լիակատար աղետի եզրին։ Հաղորդվում է Ստամբուլում տեղի է ունեցել նաև Թուրքիայի արտգործնախարար Հակամ Ֆիդանի եւ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչիի հանդիպումը, ու նաև վերջում տարածվեց, որ նաև Էրդողանն է ընդունել Աբբաս Արաղչիին։ Ժողովուրդ, այդ նույն Ստամբուլը չէր, կարող է ուրիշ Ստամբուլ էր, որտեղ Նիկոլ Փաշինյանը sense ոգևորված խաղաղություն ա մեզ բերե։ Այս նույն Նիկոլ Փաշինյանը, որ Թուրքիա գնացել էր ու մեզ խաղաղություն ա բերե, Թուրքիայի արտգործնախարարը, որ ասում է, որ այս պատերազմի արդյունքում մեր տարածաշրջանը կանգնած է աղետի եզրին, դա Հայաստանին չի վերաբերվում։ Մենք Նիկոլ Փաշինյանը միանձնյա խաղաղություն ա բերել այս տարածաշրջանին։ Ուղղակի ամբողջ աշխարհը հասկանում է ինչ ա կատարում եւ անորոշությունը գիտի, բացի Նիկոլ Փաշինյանից, իսկ Պուտինի ներողություն, Էրդողանի հետ հանդիպման հաջորդ քայլը, որպեսզի արդեն եկավ Ալիևը Էրդողանի մոտ ասեց ինչ պահանջներ ա դրել, Էրդողանն ասեց եղավ, Նիկոլ Փաշինյանին հանձնարարեց SS բաները պետք է անես, Նիկոլ Փաշինյանը պարտավորությունը ստանձնեց, որ կանգնեմ, դե դու երաշխիք կանգնի, որ եթե պարտավորությունը ստանձնեմ, իս տերես, որի պարագայում իրան պետք էր, որ ասեն գնար եւ հիմա էլ առաջիկայում հանդիպի Ալիևի հետ, որպեսզի ասի լավ, Էրդողանի բարձր հովանու ներքո ես քո պահանջները կկատարեմ, արի նորմալ պայմանավորվենք անենք, բայց քանի որ Ռուսաստանի հետ կապված են ժեստեր էր անում, սիրաշահումներ եւ այլ, դե ոնց կարար չաներ։ Էրդողանն էլ մտածում էր, բայց դու կարաս պոկես Ռուսաստանից պոկվես 2020 թվականի նոյեմբերի 9-րդ կետով, որ վերահսկողությունը Ռուսաստանի վրա է, կարողանաս նենց անես Ռուսաստանին մերժես։ Նիկոլ Փաշինյանը վայ ոնց չեմ կարանեմ, հարց չկա, հեսա սպասել Ռուսաստանի մի հատ հայտնի մի հատ գործարարի հետ կապված մի հատ անենց բաներ սարքեմ, որպեսի ցույց տամ, որ ես ի վիճակի եմ դա անել։ Ինձ վստահեք, ես բավարար չափով ուժ ունեմ զիջումների գնալու եւ երկրի ներսում մարդկանց պարտադրելու, որ լռեն։ Ես այդքան ուժ ունեմ, ինչ որ զիջեմ, ներսում անցկացնեմ։ Էսա, ժողովուրդ ջան։ Հիմա մնացածը մեր որոշելու հարցն է, դրա հետևանքը ինչ է ալնելու։ Շատ կարճ ժամանակում դրա արդյունքը կտեսնենք։ Իսկ հիմա նայենք մեր տարածաշրջանի վիճակը։ Ժնևում ավարտվել է Իրանի եւ եվրոպական 3 երկրների միջև բանակցությունների առաջին փուլը։ Իրանն ու եվրոպական երկրները չեն կարողացել հասնել Ժնևի բանակցություններում որևէ առաջընթացի, որը կարող է հանգեցնել ռազմական գործողությունների դադարեցման։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Գերմանիան միացել են ԱՄՆ-ի դիրքորոշմանը եւ Իրանից պահանջել ամբողջությամբ դադարեցնել ուրանի հարստացումը իր տարածքում, սակայն Թեհրանը վճռականորեն հրաժարվում է։ Իրանը պնդել է, որ միայն Իսրայելի ագրեսիայի կասեցմամբ կարող է բացվել արդար գործընթացի վրա հիմնված դիվանագիտության ճանապարհը։ Հիմա ես մի բան էլ ասեմ, ինչն է մեզ համար նաև մտահոգիչ։ Մտահոգիչ է նաև որը բավական ժամանակ Իրանը եթե հարաբերություն արևմուտքի հետ լավացնի, մեզ համար կլներ իդեալական։ Իդեալական։ Եթե կրոնապետությունն էլ չլի էլի իդեալական, մենք ինչ խնդիր ունեինք, որ մենք արևմուտքի հետ հարաբերվում ենք, նորմալ է, Իրանն էլ ասենք իրանց հետ նորմալ գործընկեր, վերևից եւ ներքևից ապահով են, որևէ խնդրեմ մենք չունենք։ Բայց եթե այսօր Իրանը պայմանականորեն ասենք հաղթեց, չնայած այս պատերազմում հաղթողու պարտվող չկա, բայց պայմանականորեն չկարողացան Իրանին կոտրեն եւ այս վիճակով ինչ որ լուծում գտան։ Իրանը ինչ պետք է ասի։ Իրանը ոչ միայն պետք է ասի արևմուտքին ասեք Հայաստանի կողմերը Չերևան, չջղայնացնեք ինձ։ Եվ երկրորդ, Իրանը կամած իր երկրի ներսում, եթե այդ կրոնապետության դեմ ինչ որ քայլեր էր արվում, այսօր բանը Իրանը ավելի կոշտ ձևով սկսելու այդ կրոնապետությունը ուժեղացնել, որտեղ ասելու է տեսակ արևմուտքը ինչ էր ուզում աներ, ուզում էր մեր պետությունը քանդեր։ Այսինքն ինքը ավելի է կոշտացնելու վիճակը երկրի ներսում հաղթանակ տանելուց հետո, ավելի է փակելու երկիրը ինչի համար, որ ասի տեսակ ոնց Իսրայելը մտավ մեր տարածք, ինչեր էր անում։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ այն ինչ որ հարաբերություն Իրանի հետ մենք ունենք, ասում ենք մենք խնդիր չունենք, բայց շատ ենք ասել, որ մենք խնդիր կունենանք, եթե Իրանը աշխարհի հետ խնդիր ունենա, ու այդ խնդիրը մեր վրա տարածվի։ Հաղթող Իրանը
կրոնապետությունը եւ տոտալիտար համակարգը ավելի խստացնելու օբյեկտիվորեն նշելով, որ արևմուտքի դեմ ուրիշ ձևի չես հաղթի։ Պարտված Իրանը դե արդեն գիտենք, թե ինչ է նշանակում, երբ որ մենք դատապարտել ենք արևմուտքի դիրքորոշումը եւ պաշտպանել Իրան։ Հիմա դուք հասկանում եք ինչն է այդքան մեզ համար կարևոր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ թե Իրանի, թե Ռուսաստանի համար սպառնալիք են ստեղծում սկզբունքորեն նույն ուժերը, որոնք դեմ են երկրների օրինական շահերի ապահովման գաղափարին։ Մենք արդեն մարտական գործողություններ ենք անցկացնում նրանց հետ, ում համարում ենք մեր պաշտպանած գաղափարների հակառակորդները, եւ նրանք, ովքեր սպառնալիքներ են ստեղծում Ռուսաստանի Դաշնության համար, եւ դրանք հիմնականում նույն ուժերն են, Իրանում ինչպես եւ Ռուսաստանի դեպքում էլ նույնը այնտեղ նույնիսկ ավելի հեռու խորքում թիկունքում են գործում այդ ուժերը, բայց նրանք չեն, ովքեր գտնվում են մարտական շփման գծում, ասել է Պուտինը։ Այսինքն ինչ է ստացվում։ Ինքը գտնում է, որ իրանց արևմուտքը պայքարում է թե Իրանի, թե Ռուսաստանի դեմ, այսինքն ինքը միասնական դիտարկում է, չի կարա չէ արևմուտքը տարանջատի Եվրոպան Ամերիկայից, որտեղ Իրանի դեմ առճակատման գնացողը Ամերիկան է, եթե ոչ ուղղակի, ապա միջնորդավորված, բայց այն չափի է օգնում, որ նա ուղղակի ոնց ալում։ Այսինքն այս Պուտինի հետ է Դոնալդ Տրամպը ցանկանում հարաբերությունը լավացնել ընդդեմ Ուկրաինայի։ Այս Պուտինին է բերում մեծյոտնյակը դարձնում նորից մեծյոտնյակ։ Չի կարում հաշտվի այդ մտքի հետ, որ այդ մարդիկ քեզ թշնամի են համարում։ Հաշտվի այդ մտքի հետ, եղբայր, իա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել է Ռուսաստանը դեմ է զանգվածային ոչնչացման զենքի տարածմանը, այդ թվում եւ Իրանում։ Մենք էլ ենք դեմ, մեր ինչին է պետք, որ Իրանը ունենա միջուկային զենք։ Բայց խնդիրը դա չի, որ լուծումը սա է։ Լուծումը գտնեիք այնպես, որ Իրանի հետ կապված խնդրեմ չունենայիք, որ ներքաշվեիք պատերազմի մեջ։ Ռուսաստանը պատրաստ է աջակցություն ցուցաբերել Իրանին խաղաղ ատոմի զարգացման գործում։ Իրանն իրավունք ունի օգտագործել միջուկային տեխնոլոգիաներ խաղաղ նպատակներով։ Ինչպես տեսնում եք, այս հարցում էլ Ռուսաստանը այդ ճանապարհով է գնում, իսկ արևմուտքը ասում է, «Էդ էլ պետք է չունենաս»։ Իսկ Իսրայելն էլ սպանում է գիտնականներին։ Եվ համաձայնության այնուամենայնիվ չեն գալիս։ Սպասում են, որ Իրանը կկոտրվի, իսկ Իրանն էլ չի կոտրվում, բայց այդ դեպքում ինչ են անելու։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ հուլիսի 23-ին Մոսկվայում հանդիպում կունենա Վլադիմիր Պուտինի հետ։ Արաղչին նշել է, որ Իրանը համոզված չէ, թե կարող է վստահել Միացյալ Նահանգներին դիվանագիտական բանակցություններում, երբ Իսրայելն նավթային հարված հասցրեց երկրի վրա ամերիկացի պաշտոնյաների հետ նախատեսված բանակցությունից ընդամենը մի քանի օր առաջ։ Այսինքն ինչպես տեսնում եք, Ամերիկան չի վստահում Արաղչին եւ հիմա գնում է Ռուսաստանի մոտ, բայց Ռուսաստանի հետ ոնց էր Տրամպը բան պայմանավորվում։ Մի հատ կողմնորոշվեք, էլի ժողովուրդ ջան։ Իսկ հիմա Ռուսաստանի նախագահը ինչ է ասել, որը մեզ էլ է հետաքրքրում, վերաբերվում, ոչ թե մենակ հետաքրքրում, շատ բան է մեզ հետաքրքրում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտին, մենք չենք ձգտում կապիտուլյացիայի ենթարկել Ուկրաինային։ Մենք պնդում ենք, որ ճանաչվեն այն իրողությունները, որոնք ձևավորվել են տեղում, ասել է Պուտինը։ Եվ մեկ էլ մեկ ուրիշ առիթով ինչ ասե Պուտինը, որ այո ուղղակիորեն վերաբերվում է մեզ, որտեղ ոտք դնի ռուս զինվորը, դա մերն է։ Հասկացաք ժողովուրդ ջան, որ այդքան ասում ենք ռուսական բազան պետք է Հայաստանից դուրս գա, դա սկզբունքի հարց է։ Այդ մարդիկ, որտեղ զինվոր ունեն, այդ տարածքը իրանցն են համարում։ Եվ իլուր աշխարհի են հայտարարում։ Իսկ հիմա հարց է ծագում։ Իսկ Ուկրաինան դրան դիմադրում է։ Ուկրաինային մեղադրում են, թե ինչ է դիմադրում։ Հիմա նորից եմ կարդում Պուտիներենից թարգման ենք ժողովուրդ ջան։ Ասում են մենք չենք ձգտում կապիտուլյացիայի ենթարկել, ի սկզբանե ձգտում էին, որ 3 օրում Ուկրաինան վերցնեն։ Հասել են Կիևի մատույցները։ Մենք պնդում ենք, որ ճանաչվեն այն իրողությունները, որոնք ձևավորվել են տեղում։ Այսինքն մարտի դաշտում ինչ վերցրել ենք, որտեղ կանգնած է մեր զինվորը, դա մեր տարածքն է։ Ուրեմն, եթե ուկրաինացին չկռվեր, ոտքի չկանգներ, չհամախմբվեր իր նախագահի շուրջ, որտեղ որ կանգնած էր Պուտինի զորքը, դա պետք է այդ իրողությունը ճանաչեին ու տային Պուտինին։ Այսինքն Կիևն էր հետը վերցրած եւ մնացածներ ուզելու։ Բանակցելու էր այն դիրքից, որ դիրքից ինքը վերցրել է այդ տարածքը։ Բայց ուկրաինացին ոտի կանգնեց, հասկացավ, որ պետք է պահպանվի, զոհեր տվեց, ավերածություններ եղավ, շատերն էլ մեղադրում են, թե ինչ արեց։ Արդյունքում ասեց, ես քո իրողությունը կփոխեմ, եւ դրեց նկարեց, ցույց տվեց, թե Կիևից ու Խերսոնից ոնց էին փախնում, զուգարանակոնքը գրկած
սառնարանը գրկած ու լվացքի մեքենան, ասում էր էս է ձեր երկրորդ բանակը, այդ ձևի փախակ, ծլկեցիք, բայց այդ դեպքում տանկերը թողեցիք փախակ, մի քանի հոգի ջևելինը ուսին եկել էին, մոտեցել էին, այնքան մոտեցել էին, որ տանկով խփեիք կկպներ, ավտոմատով կկպներ, այդ դիրքից կրակում էին ձեր վրա, վախից տանկերը թողեցիք փախակ, բայց էլ է նկարած տարածած, չէ, բասպաբա ինչ անենք, տանկով նստեին խփեին, բայց եթե դու կանգնում ասում ես, որտեղ իմ զինվորն է, այդ իմն է, ասում են ուրեմն պետք է քո զինվորին դուրս անենք, ժողովուրդ ի՞նչ կա չհասկանալու։ Այդքան որ ասում ենք ռուսական զինվորը պետք է դուրս գա, այդ մարդը հոգեբանորեն որտեղ իր զինվորն է, դա իր տարածքն է։ Նա չի եկել քո տարածքը պաշտպանի։ Հիմա դուք որոշեք, դրան պատասխան տալիս ենք, թե չենք տալի։ Ու դրան պատասխանը թուրքի գիրկը ընկնելը չի։ Բայց եթե տենց էլ 20 տարուց ավելին չենք խոսում, որ մեր գործընկերը Եվրամիությունը պետք է լինի, ՆԱՏՕ-ն պետք է լինի, Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաքաղաքական տնտեսական համագործակցություն։ Ի վերջո կփոխվեն ադմինիստրացիաներ, Հայաստանում էլ իշխանություններ կփոխվեն, բայց դա որպես հեռանկարային ծրագիր վերցնենք, այսօր եթե Եվրոպան անվտանգության խնդիրը լուծում, ավելի լավ մեզ համար, միանգամից երկուսը մեկում է ստացվում։ Իսկ ինչ է նշանակում, եթե ռուսը չի թուրքն է, եթե թուրքը չի ռուսն է, չեք նկատել Եվրոպային ժողովուրդ։ Դենց այդքան չի նկատվում, հա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գրել է. Ես շատ ուրախ եմ եւ տեղեկացնել, որ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ միջնորդել եմ Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետության եւ Ռուանդայի Հանրապետության միջև հիանալի պայմանագիր կնքելու հարցում։ Նրանց պատերազմում, որը հայտնի է իր դաժան արյունահեղությամբ եւ մահերով, ես խաղաղության Նոբելյան մրցանակ չեմ ստանա դրա համար։ Դժգոհում է, նեղվում է, էլի որ չեն տալի։ Ես խաղաղության Նոբելյան մրցանակ չեմ ստանա Հնդկաստանի եւ Պակիստանի միջև պատերազմը դադարեցնելու համար։ Ես չեմ ստանա խաղաղության Նոբելյան մրցանակ Սերբիայի եւ Կոսովոյի միջև պատերազմը դադարեցնելու, Եգիպտոսի Եթովպիայի միջև խաղաղության պահպանման համար ես խաղաղության Նոբելյան մրցանակ չեմ ստանա Մերձավոր Արևելքում Աբրահամյան համաձայնագրերն իրականացնելու համար, որոնք եւ ամեն ինչ լավ ընթանան, կլծվեն լրացուցիչ ստորագրություններ, ստորագրող երկրներով եւ դարերի ընթացքում առաջին անգամ կմիավորի Մերձավոր Արևելքը։ Ոչ, ես խաղաղության Նոբելյան մրցանակ չեմ ստանա, ինչ էլ որ անեմ, ներառյալ Ռուսաստան, Ուկրաինա, Իսրայել, Իրան, ինչպիսին էլ որ լինեն արդյունքները, բայց մարդիկ գիտեն Եվ սա այն է, ինչին ինձ համար կարևոր է գրել է Դոնալդ Թրամփը։ Այսինքն տեսնում եք մարդը հուզված խաղաղության Նոբելյան մրցանակ է ուզում։ Ուզում է ինքը, տենչում է, որ ինքը դա ստանա։ Չեմ պատկերացնում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի պաշտոն ունենալուց հետո էլ ինչ պաշտոն կա։ Այսինքն որը որ կարող է ավելի լնել, քան այդ պաշտոնը։ Դա արեգակնային համաստեղության մեջ ամենաբարձր պաշտոնն է։ Մարդը ոնց չի հաշտվում, մի օր ուզում ալնի հռոմի պապ, մի օր ուզում ալնի Կիմ Չեն Ընի նման իրան ենթարկվի այդ ժողովուրդը, Ամերիկայի ժողովուրդը, այդպես իրան աստվածածնի ոնց որ Կիմ Չեն Ընին։ Մի օր ասում ուզում եմ Իսրայելի վարչապետը լինեմ, բա ավելի շատ բան եմ արել, քան բանի հրաները վարչապետը իրանց համար։ Իսկ այն դեպքում է խաղաղություն ուզում, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի լրագրողները հարցրել են, թե որքան ժամանակով է նա իրականում հետաձգել իր որոշումը Իրանի հետ Իսրայելի պատերազմ մտնելու վերաբերյալ։ Ես Իրանին որոշակի ժամանակ եմ տալիս եւ ես կասեի, որ 2 շաբաթը առավելագույնն է, պատասխանել է Թրամփը, որից հետո ռմբակոծելու եմ։ Խաղաղության Նոբելյան մրցանակ ուզում, հասցնենք շուտ տանք, քանի չի ռմբակոծել։ Բայց թղթակիցը հարցնում է իրան. Ձեր հետախուզությունը հայտարարում է, որ ապացույցներ չկան, որ Իրանը միջուկային զենք է ստեղծում։ Թրամփը պատասխանը, ուրեմն իմ հետախուզությունը սխալվում է։ Ով ասաց դա։ Թղթակի ձեր ազգային հետախուզության տնօրենը Թուլսի Գաբարդը։ Թրամփ, նա սխալվում է։ Պատկերացնում եք ուր ենք հասել։ Բա որտեղից այդ ինֆորմացիան։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարն ասում է ատոմային էներգիայի վերահսկողության միջազգային կոմիտեին, ասում է դա ինձ համար հեղինակություն չի։ Ամերիկայի հետախուզությունն ասում է, որ այդ մարդիկ միջուկային զենքից հեռու են, դա հեղինակություն չի։ Եթե այդ պաշտոնի մարդը սխալվում է, ուրեմն բա որտեղից է այդ ինֆորմացիան, որ Տրամփը ունի, իսկ Թուլսի Գաբարդը չունի։ Բայց ստանաս Իրան ուղարկես, ինքը վերլուծի դնի քո սեղանին։
Բայց ավելի վատը գիտեք, որ նա այն օրին ենք ասել, որ այսպիսի հայտարարությունը անում իր պաշտոնյայի նկատմամբ, բայց նա հրաժարականը չի ճպպցնում սեղանին մի հատ։ Ասի բայց ես մնում եմ ինչ անեմ։ Եթե ես պրոֆեսիոնալ անպիտան եմ, որ առաջարկ եմ ներկայացնում, իլուր աշխարհի կանգնում ասում ես, որ ինքը սխալ է, ասում ես ո՞նց եմ այդտեղ աշխատելու։ Իմ աշխատողին ո՞նց եմ հանձնարարություն տալ։ Ժողովուրդ ջան, այս աթոռն էս ի՞նչ է դառել։ Այս աթոռը սենց մարդկանց սենց զոմբիացրել է բոլոր տեղերը։ Լավ Հայաստանում բլնի հասկանում ենք։ Օրվա հացի խնդիր են լուծում։ Մի կերպ ամերիկացի պաշտոնյային կանգնես սենց բան ասես։ Նա սուսուփուս դեռ շարունակի աշխատել։ Այսուր ենք ասել։ Բայց դրա համար հիմա մենք իմացանք, որ Պակիստանը հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամփին առաջարկել է առաջադրել 2026 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակի Պակիստանի եւ Հնդկաստանի միջև վերջին ճգնաժամի ժամանակ վճռական դիվանագիտական միջամտության համար։ Եվ Տրամփը էս արել։ Հիմա Ժորժ ջան, հասկանում եք, Պակիստանն առաջարկել է Դոնալդ Տրամփին։ Հիմա Դոնալդ Տրամփը դրանից այնեն ցավոք է որվե, երջանկությունից կարող է Հնդկաստանը ռմբակոծի։ Ասի ոնց, Պակիստանի խաթեր դնեմ վերացնեմ Հնդկաստանը։ Եթե իրանք ինձ անհարմար պիտի առնվազն մարդը իրան զգա, որ իրան Պակիստանը ներկայացնի խաղաղության Նոբելյան մրցանակի։ Եվ այդ ինչ է այդ Նոբելյան մրցանակը, որ տենց խաղաղության, որ կարելի է դրա համար նույնիսկ այս կարգի ամբողջ աշխարհով անարդարությունից բողոքել չտվեցին ինձ Նոբելյան մրցանակ, բայց այսքան բան եմ արել աշխարհի համար։ Հա, ամենաերիտասարդ Նոբելյան մրցանակի դափնեկիրն էր պակիստանցի 17 տարեկան մի հատ աչոնիկ էր։ Հետո ինչ։ Նոբելյան մրցանակ հիմա որ առաջադրի Պակիստանը, ինչ են անելու։ Խեշ նորվեգացի կընկնեն կրակը, դե գիտեք, Նորվեգիան է խաղաղությունը տալիս, մնացածը Շվեդիան է տալի այն մյուս նոմինացիաները։ Հիմա ինչ է, Նորվեգիան էլ վերջի անգամ շատ վատ զգաց իրան, որովհետև Բարակ Օբամային ավանսով տվեցին, դեռ բան չէր արել, 10 ամիս աշխատել էր, վեր կալավ 2009 թվականին տվեցին, վեր կալավ դեկտեմբերի 10-ին գնաց, այնտեղ ելույթ ունեցավ, այս կողմենքում այդ եկասեղանը գցած թագավորի լայաղել չարեց, հետը հանդիպի, արհամարեց այդ մարդու սեղանը վեր կացավ եկավ, երբ որ ավանդույթ է, թագավորը բոլոր մրցանակակիրներին էր հյուրընկալում, ոչ թե մենակ նախագահներին։ Ֆանտաստիկ ծախսեր արել, ֆանտաստիկ անվտանգության խնդիրներ լուծել, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահն է գալի, պետության բյուջեից փողեր դրել, մեծ հյուրասիրություն արել, Ամերիկայի նախագահին են ընդունում, այդ մարդիկ այնքան են վիրավորված։ Հիմա ինչ է, ստիպված պետք է լինեն իրանք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին տալ, որ իրանցից չնեղանա հանկարծ չռմբակոծի, թե մերժեն Դոնալդ Տրամփը խայտարակ կլինի, ասեն քեզ չի հասնում, որ դա տանք։ Պետք է մի հատ մտածել, չէ, ինչի համար է դա արվում, որ ինչ խնդիր լինի։ Տանել ամբողջ աշխարհը պետք է ասի, այնքան ասեց վերկալան տվին, վախեցան մերժեն։ Չտանել լա դուք պատկերացրեք։ Ես ում տան ու Ամերիկայի նախագահին չտան, բայց Ամերիկայից իրանք շատ վիրավորված են։ Էդ էլ հաշվի առեք։ Այո, տվել են։ Թեոդոր Ռուզվելտին տվել են 26-րդ նախագահ, բայց ռուս-ճապոնական պատերազմից հետո կարողացավ հենց հարաբերությունները կարգավորի։ Այո, տվել են Ուդրո Վիլսոնին 28-րդ նախագահին, որը ազգերի լիգայի նախաձեռնեց ամեն ինչ արեց, բայց Ամերիկան չդառավ ազգերի լիգայի անդամ, կոնգրեսը չհաստատեց, բայց իրան տվին դրա համար։ Այո, տվել են 39-րդ նախագահ Ջիմի Կարտերին, դա էլ տվել են Քեմփ Դեվիդյան համաձայնագրերի հետ կապված, որը տվել են Իսրայելի եւ Եգիպտոսի հետ պայմանավորվածության։ Այս ամեն ինչը մենք գիտենք, չէ՞։ Հիմա սրա համար կարելի է Ամերիկայի պատվի հետ խաղալ։ Դե ինչ Ժորժ ջան, այսօր այսքանը, եթե հավանեցիք սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Տանտինյանի YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։